Ուզում եմ շնորհակալություն հայտնել այսօրվա թեմայի ընտրության եւ այս թեմայով քննարկում, լայն քննարկում կազմակերպելու համար եւ նաեւ ողջունել Արցախի հանրային խորհրդի ակտիվ գործունեությունը։ Հուսանք, որ այդ ակտիվությունը կպահպանվի եւ բազմաթիվ այլ բավականին կարեւոր թեմաներ եւս կդառնան քննարկման առարկա։ Հայաստանում արցախցիների նկատմամբ ատելության խոսքի կամ խտրական վերաբերմունքի դրսևորումներին բախվել ենք հենց առաջին իսկ օրերից։ Խնդիրը նա էր, ես կարծում եմ, որ 23 թվականի Արցախի կորստից հետո հայաստանյան իշխանությունների նպատակն էր ամեն ձևով գտնել մեղավոր այդ ամեն ինչի մեջ եւ մեղադրել մարդկանց Արցախի կորստի հարցում եւ ըստ այդմ էլ իրենց այդ նպատակը հետապնդելու ընթացքում իրենք պետք է թիրախավորեին, գտնեին այն մարդկանց, ում որ պետք է մեղադրեին այդ ինչի համար։ Եվ դրսևորումներից մեկը հենց դա է, որը միջազգային տերմինաբանությամբ կոչվում է զոհի մեղադրել կամ victim blaming, եւ երկրորդ, եւ սա շատ հաճախ է կիրառվում, ունեցանք նման դրսևորում, այսինքն Արցախը թողնել փախչելու մեջ մեղադրանք, թե Ազգային ժողովի նախագահի կողմից ունեցանք նման մեղադրանք նաև վերջին ամենացայտուն օրինակով մետրոյում տեղի ունեցած դեպքը, երբ որ ամբողջությամբ մերկացվեց այդ քաղաքականությունը, պրոպագանդան քարոզչական, որի հետևում բացահայտ տեսանք, թե ովքեր, կոնկրետ ով եւ կամ ովքեր են կանգնած։ Իրականացվում է պետական իշխանությունների կողմից անթաքույց կերպով եւ տարածվում է իշխանական մեդիա ռեսուրսներով եւ տարածվում է նաեւ նրանց սպասարկող կեղծ եւ ոչ կեղծ իրական օգտատերերի կողմից։ Երկրորդ, այսպես ասած, նարատիվը կամ պատմումը, որ շատ հաճախ էլի հյուսվում է արցախցիների եւ հիմք է դառնում ատելության խոսքի, դա անշնորհակալության նարատիվն է, որը էլի մենք տեսանք նույն մետրոյում տեղի ունեցած դրվագով, մեղադրել Մեղադրել անընդհատ արցախցիներին անշնորհակալության մեջ, որ տարիներով հայաստանյան հանրությունը աշխատել է եւ պահել է արցախցիներին, մի կեղծ փչված փուչիկ, որը ցավոք սրտի 30 տարի լավ փչվել է եւ հիմա արդեն պայթում է իր ճանապարհին, այսպես ասած, թիրախավորելով բոլորին։ Տարիներով, այո, մամուլի միջոցով անընդհատ այդ թեզն է զարգացվել, որ Արցախը եւ արցախցիները բեռ են, եւ հիմա մենք քաղում ենք նաեւ դրա արդյունքները։ Հիմա առավել եւս նաեւ, որովհետեւ պետական մակարդակով է դա իրականացվում, այդ անշնորհակալության պատումը։ Էլի կան բավականին տարածված, մենք ունենք առանձնացրած, դրա շուրջ նաեւ բավականին աշխատանք կա իրականացված։ Ամենավատն են այն է, որ փոխանակ իշխանությունները պայքարեն նման կենցաղային մակարդակի ատելության կամ խտրականության խոսքի նկատմամբ, շատ հաճախ, ոչ թե շատ հաճախ, հիմնականում իրենք են դառնում դա սնուցողը, դա առաջ մղողը, ինչն էլ իր հերթին նաև տարածվում է լայն հասարակության մեջ։ Կարծում եմ, մեր քննարկման ընթացքում կարող ենք անդրադառնալ այլ նաև տեսանկյունների այս հարցի շրջանակներում, սրանով դեռևս սահմանափակվեմ։ Շնորհակալություն շատ, պարոն Ստեփանյան, մանավանդ կարևոր է այդ նարատիվների մասին բարձրաձայնելը եւ դրանց իրավական գնահատական տալը եւ կխնդրեի Նարեին, ով որ հանդիսանում է քաղաքական իրավունքների հայկական կենտրոնի անդամ, իր ներկայացնել հնարավորինս, եթե այն մասին, թե իրավական ինչպիսի խտրական վերաբերմունքներ կան, դրսևորումներ կան եւ արդյոք ունենք դատարանով հաջողված որոշակի օրինակներ, երբ որ խտրական վերաբերմունքի համար դիմել են։